կա նոր մեքենա գնելու ժամանակ, կա փարթքերը փակելու ժամանակ։ Հա, որովհետև դու չգիտես վաղը քեզ ինչ է սպասում։ Ոչ մեկս չգիտի։ Ժամանակի գիտությունն է պետք մեզ, որ այսօր ինչ անեմ։ Տեր Աստված, այսօր իմ համար ինչ օր է։ Միգուցե այսօր մեկիդ համար $1 միլիոն պարտք վերցնելու օր է, մյուսի համար $1 միլիոն ստեղից ընդեղից անպայման ամեն ինչ ծախելու պարտքը փակելու օր է։ Նույն օրը տարբեր մարդկանց համար։ Մեկի համար գոռալու օր է, մեկի համար խոնար լռելու միջի օր միտեղ գլուխը խոնարելու աղոթելու օր է։ Ամեն մեկը իր ժամանակը ունի։ Մենք ինկուբատորի ճուտիկներ չենք, որ բոլորիս Աստված գցել է մի հատ ինկուբատորի մեջ նույն կերն է տալիս, որ նույն չափի էլ մեծանանք։ Տեսել եք, չէ՞, ծուացող հավերին։ Բոլորը իրար նման են, բոլորը մի գույնի ու բոլորը նույն ձույն են արտադրում։ Մենք դա չենք, սիրելիս։ Դու ունիկալ Աստծո ստեղծված ես, որի համար Աստված ունի ունիկալ ճակատագիր, ունիկալ ընթացք, ունիկալ ամեն օրվա ծրագիր։ Հենց քոնն է։ Կոլեկտիվ հայտ չկա Աստծո մոտ։ Կոլեկտիվ մենակ երկնքում երկրպագելու ենք Տիրոջը ու վայելենք երկինքը, բոլորս իրար հետ։ Բայց ամեն մեկիս համար ունի Աստված իր ժամանակը։ Դրա համար ուզում եմ այսօր աղոթք անեմ, ես խնդրեմ ոտքի կանգնես։ Ով է ուզում իր քամին բռնի։ Ուզում ես քո քամին բռնես։ Ու գիտես ինչ, այն լոպազ նավապետները, որ լավ քամի են բռնում, գիտես ինչ են անում, սենց են որ ասում են ալավերցիները թինգն են տալիս, ոտը դնում են ոտին այդ պալուբայի վրա ու սենց նայում են ծովին, ոնց է իրան նավը գնում, ինքը մենակ վայելում է այդ ամեն ինչը։ Հա, երբ որ քո քամին բռնում ես, դու վայելում ես, եթե քամիդ չես բռնել, մկաններդ են անելու այդ ամեն ինչը, քամու տեղը։ Աստված էս երկրագնդի վրա քամի է տվել, ճիշտ է։ Ինչի է տվել այդ քամին, որ կարողանաս օգտվես այդ քամուց, եթե ծովի մեջ ես։ Այդ քամուց բաներ են սարքում մեծ, հենց այսպիսի պտտաններ, հողմա աղաց կա, էներգիա արտադրող կա քամու։ Օգտագործես, դու կարաս քամին որպես անես նայես, կարաս քամին որպես օրհնություն նայես։ Հիմա եթե, գիտես ինչ, եթե դու ծովում ես, արագասներդ բացել ես, ու քամին հակառակա, քամին քո համար անեց կա, որովհետև ինքը քեզ հետ է տանում, պետք է թիավարես, որ գոնե տեղդ մնաս, բայց եթե ճիշտ քամի ես բռնել, դու օրհնված ես, այ ճիշտ ժամանակը քո համար հենց այդ քամին է, որ դու գիտես, այսօր իմ քամին ինչն է, այսօր ես որ քամիի մեջ եմ, միգուցե այսօր քո համար այն օրն է, որ պիտի ինչ որ մեկի ձեռի տակ աշխատես, այսօր այդ քամին է քեզ, քո ժամանակն է, ինչ որ մեկի ձեռի տակ աշխատես, որովհետև երկար տարիներ դու քեզնով քո հիմնական արտադրությունը ունեցել ես, այդ ձևով էլ այդ չի աշխատում, պիտի գնաս ուրիշի մոտ աշխատես, նոր տեխնոլոգիաներից սկսես հասկանալ, որ քո մոտ ներդնես, հետո օրհնվես, այսօր քո մոտ ուրիշի ձեռի տակ աշխատելու ժամանակն է, իսկ դու ասում ես 20 տարիա մինիստր եմ, գնամ աշխատեմ ուրիշի ձեռի տակ, բռնի ժամանակը ցիելիս, բռնի ժամանակը, մի հատ նայ ինչի, Տեր Աստված, տուր ինձ ժամանակի գիտություն, ուզում եմ իմ քամին բռնեմ։ Այս աղոթքն եմ ուզում անենք սիրելիներս, որ ամեն մեկս այսօր բռնի իր քամին։ Լավ, որ Տերը տա ժամանակի գիտություն, ոնց որ Իսաքարի որդիներին էր տվել, որ դու հստակ իմանաս այսօր դու ինչի մեջ ես։ Որ Տերը բացի քեզ ինքն է անելու, ես քեզ չեմ կարող ոչինչով օգնեմ։ Տերն է բացելու։ Միգուցե մեկի խոսքը կբռնես, մեկ մարգարեություն կլինի, մի հատ քարոզ կլսես, Աստվածաշունչը կբացես, փողոցում մեկը մի բան կասի, բայց բռնես քո ժամանակը։ Տերը օգտագործի ամեն ինչ քո ժամանակը քեզ տալու։ Ինքը տալիս էլ է, ուղղակի մենք պետք է այդ գիտությունը ունենանք, որ վերցնենք, իմանանք որ ժամանակում ենք։ Այ դրա համար եմ ուզում աղոթեմ, որ ամեն մեկս իր քամին բռնի։ Ամեն։ Խոնարհեցրու գլուխը աղոթք անենք։ Երկնային արքա, մենք քո առաջ ենք բերում մեր անձերը, Տեր Աստված դու գիտես մեզ, դու գիտես ամեն մեկիս, թե այստեղ գտնվողներին, Տեր, թե մեզ դիտողներին ամեն մեկիս ճանաչում ես, գիտես ամեն մեկիս աչքն ու ձախը, դու լավ գիտես ամեն մեկիս որ ժամանակն է հիմա, Տեր։ Մենք խնդրում ենք Տեր Աստված, որ բացես մեր աչքերը, տաս մեզ ժամանակի գիտություն, որպեսզի մենք էլ հասկանանք որտեղ ենք մենք հիմա, Տեր։
Թող ամեն մեկի վրա գա այդ իմաստությունը երկնային, այդ պարգևը ժամանակի գիտության Տեր, որպեսզի ամեն մեկը ճիշտ իմանա այսօր ինչ պիտի անի, ցանելու ժամանակա, բերքը հավաքելու ժամանակա, լռելու թե խոսալու Տեր, ճղելու թե կարելու Տեր, Տեր ցավացնելու թե բժշկելու Տեր, որ ամեն մեկս հասկանա այսօր ինչ ժամանակի մեջ է ինքը Տեր, որ ամեն մեկս բռնի իր քամին, որպեսզի ամեն մեկիս կյանքի նավը օրհնված գնային ճանապարհով, որը որ դու ընտրել ես ամեն մեկիս համար Տեր։ Օրհնում եմ իմ քույր եղբայրներին, հանձնում քո ձեռքերը ու խնդրում եմ ժամանակի գիտություն տաս ամեն մեկին Տեր։ Հիսուսի զորավոր անունով, որ ոչ մեկ ոչ շտապի առաջ նետվի, ոչ էլ որ ուշանա Տեր։ Եթե ինչ որ մեկը կանչված է ծառայության Տեր, չուշանա այդ ծառայությունից։ Եթե մերգի դեռ ժամանակը չի առաջ նետվելու, չնետվի առաջ Տեր։ Եթե մեկին ինչ որ մի գործի մեջ պետք է ինչ որ ներդնում անել չուշանա Տեր։ Եթե պետք չի հիմա անել չշտապի Տեր։ Ես խնդրում եմ ամեն իրավիճակում, ամեն մեկի համար ժամանակի գիտություն Տեր։ Հիսուսի զորավոր անունով օրհնում եմ քույր եղբայրներիս ու հանձնում եմ քո սուրբ ձեռքերը Տեր։ Խնդրում եմ վերցրու իրանց, բաց իրանց միտքը Տեր։ Թող իրանք տեսնեն այն քամին, որը որ դու ունես այսօր։ Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։